Տեղամադագաններ անցկացնենք 30 տարվա ընթացքում, տարիների եթե բաժանենք, ուրեմն շատ քիչ գործ է արվել, շատ քիչ, այսինքն քաղաքը կառուցվել է, բայց դեռ հիմնովին չի կառուցվել, երկրաշարժի հետքերը դեռ երևում են, ու հիմա տնակների հարցը երևի ասում են 2800-ը իշկան է, միտե կարելի է 30 տարի անց նորից 2800 տնակ ունենալ, սա մի բառով եթե ասեմ, տայլանդագություն է, 30 տարի անց այդքան տնակներից, եւ եթե մինչեւ հիմա չեն լուծելու, չեն որոշում որ լուծեն, դեռ որոշում են, մի քանի արդեն կառավարություն է փոխվել եւ հիմա նոր իրավիճակ է, դեռ չգիտենք այդ իրավիճակում ինչ պետք է կատարվի, դեռ որոշումներ չկան, ասում են որ ծրագրեր ունեն եւ այդ ծրագրերը չգիտեմ կիրագործվեն թե չեն իրագործվի։ Նոր Հայաստանի, նոր իշխանությունների հետ ինչ հույսեր եք կապում։ Դե ես գիտեք ինչ, սկզբից շատ մեծ հույսեր էի կապում, բայց հիմա այս ընթացքում 6 ամիսների ընթացքում ոնց որ իմ հույսերը լրիվ դեռ չեն անհետացել, բայց ինչ որ չափով անհետացել են եւ չեմ ասում, չեմ հավատում, որ կկատարվի, կկատարվի, շատ դժվար է, բայց այս նոր կառավարությունը այնպիսի մարդկանց է հավաքելի շուրջը, որ դժվար է այդ մարդկանցով ինչ-որ բան լրիվ կատարվի, այսինքն կադրային քաղաքականությունը, եթե Նիկոլ Փաշինյանի համար ժողովուրդը գնաց մինչև վերջ, այս իր կողքի մարդկանց հետևից հաստատ ես գիտեմ, որ չէր գնա, որովհետև կան այնպիսի մարդիկ, որոնք ճիշտ է երիտասարդներ են, բայց պաշտոնները երևի չէին տեսել, պատից կախված, մեկից ճակատներից կախված տեսան ու խնդրկապ են ընկել, մեր ճունդեցու պարբարով ասած, իսկ խնդրկապ ընկած երիտասարդը երբեք լավ գործ։ Դա ինչ է նշանակում, ուրիշ բառով եթե ասեք։ Դե շատ ուրախացան երևի այդ պաշտոններից, պաշտոններ ստացան բարձր, ես երիտասարդներ են, այդ երիտասարդները այդ պաշտոնների համար դեռ տեղնակդուսներ էին, երիտասարդներ չէին, եթե խելացի երիտասարդներ են, ես բան չունեմ ասել, բայց նրանք անփորձ, ես որ ասում եմ այդ պաշտոնների համար տեղնակդուսներ էին, հենց այդ անփորձ լինելն են նրանց, նրանք խելացի են, շատ Սորգոնի համալսարաններն են երևի ավարտը եկել են եւ պաշտոններն զբաղեցրել, բայց միտե կարելի այդպիսի մեծ պաշտոններ վստահել այս երիտասարդներին։ Պարզ է, ընտրությունների գնալու եք։ Այո, գնալու եմ։ Մտահոգված եք, թե ես հանրապետականների մտահոգիկ չեմ, որ գրած են, եթե մտահոգես, չգիտեմ, հանրապետականները ընդհանրապես ուզում են, որ չնդրվեն, եւ կոչ եմ անում մեր ժողովրդին, որ հանգարց չնդրվեն այդ հանրապետականները իրենց կողմից։ Այսինքն դուք մտահոգված եք, բայց այնքան մտահոգված չեք, որ մտահոգված եմ նրանով, որ այն ինչ ժողովուրդը ուզում է չի կատարվում, այս 6 ամիսների ընթացքում եթե վերցնենք, շատ քիչ բան է կատարվել, ճիշտ է կատարվել է, բայց շատ քիչ բան դա ընդհանրապես ժողովուրդը չի կուղացնում։ Պարզ է, դե լավ, ո՞ւմ եք ընտրելու այդ դեպքում։ Կարոշական կախնիկ չէ։ Չէ, կարող եք ասել, եթե ուզում եք կարող եք ասել, եթե չեք ուզում կարող եք չասել։ Ես շատ լավ մարդկանց եմ ընտրելու, բայց չեմ ասելու, բայց գիտեցեք, որ շատ լավ մարդկանց եմ ընտրելու ու արժանի մարդկանց եմ ընտրելու։ Պարզ է։